Վերջնական դասերով կողմերի քաղաքը հաշվառում ուսումնի ծառայության պես նաև ապացույցներ պետք է արձակեն նաև ներկայացված պրոգրամները, որոնցից 3-ը ներկայացել են նման պարամետրերում դատարանական պատասխանատվության միջոցով զբաղվողների հարցակումներ, ուրեմն արդեն իսկ նշված հանգամանքների վերաբերյալ, այնուհետև անմիջապես հետազոտել ողջույն ներկայացված ուրեմն դերավոր ապացույցները, որոնց մեջ արդեն ինչպես նշեցի, նաև կար երկու սկավառակային փոփոխություն ներկայացված։ Այդ դերը միջնակցություն ունենք, ուզում ենք նաև հարցեր տալ պատասխանատուին, մինչև կամին հարցեր տալ։ Ինչո՞ւ դուք կարող եք ցույց տալ։ Կարող եք համացած ժամանակ այդ բանը ներկայացնել համանուն նախնական դատական ճշտի ժամանակ եւս բազմից փորձել ենք հարցեր չհատացնել։ Իր կատարած հայտարարությամբ դրա հետ կապված գործողությունների ասելեն ամեն ինչ որ հնարավորություն ունենալի մեր իրավունքը պաշտպանելու։ Նաև պատասխանատվողը այդ անվանումների վերաբերյալ ինչը պատասխանատվող մի նկարի հարցակումներ արել դատական ճանաչումը։ Ինչ կա։ Բայց դա դեռ ես կարծում եմ ընդհանրապես այսպեսի շեղումը ծրագրից որոշակի օրին անդրադառնալ են, որովհետև ՎԿ-ի ցուցմունքը այն հասկացողությունն է, պատասխանատվի ցուցմունքը ԿՕՄ-ի ցուցմունք, բացատրություն, պատասխան, դրանք այս ըստեղության իրափոխարինող հասկացություններ են, ինչպես նաև դրանց ելույթումն է իրափոխարինում, և ցուցմունքը կարող է դիտարկվել հենց պատասխանատվի պատասխանը, չեմ կարծում, որ նրանց ինչ անհրաժեշտություն է դրա։ Այս բանակի վերաբերյալ, որովհետև մասնական դատական ռեգիստրին բազմատիվանքան Եվգենիոսյանը կարելի ասել ցուցում չէ, բայց բացառություն ակնվել դատարան։ Երանգի քրոշները ներկայացրել արգելի դատարան, բայց մենք ելի հարցեր ունենք։ Ծառայման առաջին։ Երիա Ներսիսյան, դուք 2012 թվականի դեկտեմբերի 8-ին ԱՄՆ Կալիֆոռնիա նահանգելի գրենդերի երիտասարդական կենտրոնում կազմակերպված ակտիվիզմ, բնապահպանություն և ժողովրդավարության կառույցի միջոցառմանը մասնակցել եք։ Այո, դատարանի մոտ պատասխանում են օդենքայից։ Ես խնդրեմ հարցերի պատասխանում եք որպես դատարան։ Դուք այդ միջոցառման հայտարարություն հայտարարության պրեզենտացիայով հանդես եկել եք, թե ոչ։ Արգելի դատարան, մենք փաստաբանին չենք հարցնում, կողմին ենք հարցնում, եթե ամեն բանից առաջ պիտի խորհրդակցի և իմաստը որ։ Արգելի դատարան, ես կարծում պատասխանում, բայց պատասխանը ուրեմն որևէ կերպ իրավաբանական օգնություն ստանալու հնարավորությունից ես խնդրեմ չզրկեք։ Երկրորդը թույլ տվեք ես վերջացնեմ, առհասարակ երբ որ դուք ներկայացնեք ինչ-որ դիրքորոշում կամ ինչ-որ փաստ եք փորձում դատարանին վկայել կոչել, խնդրեմ իրավական հիմքը անպայման մի մոռացեք հետևից ներկայացնել, հա։ Հարցին պատասխանեք։ Գտնեք հարցը։ Դուք պրեզենտացիայով միջոցառման ժամանակ հանդես եկել եք, թե ոչ։ Ինչ պրեզենտացիա։ Հարց ավելի կոնկրետ տվեք։ Ակտիվիզմ, բնապահպանություն, ժողովրդավարության կառուցում։ Ես ելույթ եմ ունեցել։ Ելույթ եք ունեցել։ Այո։ Ելույթի ժամանակ այսպիսի արտահայտություն տվել եք, թե ոչ։ Գիտեք չէ, Հայաստանում ոնց են վերաբերվում Արտասամանյան, օրինակ ապանում գործման ինքը կանադական։ Տվել եմ։ Տվել եք։ Ժառանգությունն չեմ ունեցել։ Իսկ ապրիլի 27-ին Արմենիա Տիպի հեռուստաընկերության լրագրողին հետ հարցազրույցի ժամանակ դուք ասել եք, որ այնպիսի փաստ, որ էլեկտրաշոկ կիրառվել է, այնպիսի փաստ չկա, կամ նման արտահայտություն։ Չեմ հիշում։ Չեք հիշում։ Արգի դատարան, սկավառակը ներկայացված է։ Ինքը սկավառակի ժամանակ խնդրեմ սկավառակը ցույց տալ պատասխանողին և հարցնել, դա այդ սկավառակում ինքն է, թե ոչ։ Ուրեմն դատարանը ինքը գիտի ինչ հարցեր է տալի որ կողմին։ Հարց ունեք, հարցը շարունակեք, եթե ոչ խնդրում եմ ասեք, որ ավարտեցիք։ Ես խնդրում եմ, որպեսզի հարցին պատասխանեմ։ Հասես չի հիշում, դա ինքը ստարտը հրաժարվում է հարցին պատասխանել։ Հրաժարվում է։ Ասում եմ, չեմ հիշում, այստեղ հայերեն եմ խոսում։ Հարգելի դատարան, սկավառակի ուսումնասիրությունից հետո, քանի որ կողմ է սպային դրությամ չի հիշում, մենք սկավառակի հետ կապված ուրիշ զրույցի հետ կապված որևէ բան, բայց մենք հիշում ենք,
կարծում եմ սկավառակի ուսումնասիրությունից հետո արժե որ մեզ հնարավորություն տվի այդ սկավառակի հետ կապված մենք հարց ենք դարձնում։ Հետո հետո դատարանը որոշի։ Որտեղ է սկանի մեկ։ Նստեք։ Ունեք անկարծեր։ Այդ հայտարարությունը որ արել է Սինոգլ մայնինգ ընկերության վերաբերյալ, ինչի հիմա վրա է կարի, ինչ արդյունների, որտեղից այդ տեղեկությունը ձեր մոտ եղել է։ Հստակեցեք, կոնկրետ որ արդյունությունը։ Ոչ, որ ասում եք, գիտեք չէ Հայաստանը ոնց են վերաբերվում Արտակ Սահմանյան, օրինակ ապանում գործնային կանադական, գիտեք չէ ռեկտաշոկով բանվորին հուսանք են տալիս, որ 24 ժամ չկնեն, որ կարողանան աշխատեն, դա իրականությունը եկիք նայեք։ Աղբյուր կրուկայքով չէ։ Իմ տեղեկատվություն։ Ձեր տեղեկատվության աղբյուրը։ Դիմանը։ Դիմանը։ Ումից դիմանանք։ Կլսեք։ Կոնկրետ առարկայի կապակցության հարցեր տվեք, հա՞։ Ինչպես։ Առարկայի կապակցության հարցեր։ Պատասխանող կողմ պիտի հայցակողմ ինասի ինչ հարցեր տա։ Ինչ հարցի պատասխան։ Պատասխանող կողմ պիտի հայցակողմ ինասի հայցի առարկավորն է։ Լավ, միտոպե, հա՞։ Կոնա բանամիջը իրար հետ։ Կոնկրետ հարցի պատասխանը կարող եք տալ, ունեք է պատասխանը, որտեղից ձեզ հետ աղբյուր։ Արգի դատարան, ուրեմն թե աղբյուրները, թե տեղեկատվության բնույթը, թե տեղեկատվության էությունը, բովանդակությունը, մենք մեր դիրքորոշմամբ մասնակիորեն արտահայտել ենք, դերևս հնարավորություն զրկված չենք լրացուցիչ դիրքորոշումը արտահայտելու վկաների հարցաքննությունից հետո մեր դատական վիճաբանություն կոչողի ընթացքում, հա։ Այս կապակցությամբ լիարժեք կսպառենք և կբավարարենք ձեր հարցերի պատասխանները։ Եվ որևէ կերպ անհրաժեշտություն չեմ գտնում հիմա անդրադառնալ այդ հարցին։ Իմ վստահությունն է նշեց, որ կհայտնեմ և կտեղեկացնեմ։ Արգի դատարան, այդ դեպքում մենք նորից խնդրել ենք, որպեսզի մանի ժամանակ հարցեր տալու հնարավորություն ունենաք։ Ձեզ առաջարկել եմ ժամանակ հարցը։ Ինչ փոխհարաբերությունների մեջ եք գտնվում, երբ Հանրապետությունը հետ կնշեք։ Գործնական ու ընկերական հստակական ընկերական, բարեկամական որևէ կապ չունեք։ Իսկ մյուս կողմ Սինոգլ Մայնինգ ընկերությունը, ընկերության հետ կապված որևէ շնամական կարևորություններ կան։ Այնքանով, որքանով իրենք վերաբերվում են մեր հայրենիքին, ասա ես ինձ վերաբերվում։ Ու հայրենիքին։ Ստացվում է ինձ եք վերաբերվում։ Ես անկողմնակալ եմ ԵԱՀԿ-ի։ Ուրեմն դուք իրավունք եք տալ բանալու նաև դերավորությունություններ, եթե հրաժեշտությունը դուք կարող եք հրաժարվել ձեր ձերավորությունում ներկայացնելու ակցիաների դերում 85%, քանի որ տվյալ բանալու դուք հայտնեցիք, որ որևէ կողմի հետ ազդեցիք ծառայությունների կառուցումներ, նաև ազդեցիք չէ, ուրեմն պարտավորություն տալ դատարանը ձեզ ներգրավելասույն գործով որպես կա, պարտավոր եք տալ ճիշտ ծառայություններ, պատասխանել դատավորի դատավորության մասնակիցների հարցերին։ Բազա ձեզ որ իրավիճակ։ Այո, խնդրում եմ ձայնով պատասխանեք, եթե ձայնանալու ունիստը։ Նաև ես ձեզ նախասուշացնում եմ, որ 85% հրաժարվել է, 85% համար նախատեսված է քրեական պատասխանատվություն, խնդրում եմ ստորագրեք ու այդ մասին տեղեկացնեք։ Հիմա ձեզ հարց տվեմ, բացի լսում եք, կամ հստակ հարցին եք պատասխանում, ձեր միջնորդության բաները գրավել, նկան խնդրում եմ դուք ձեր հարցերը։ Նախես խնդրեմ առհասարակ հայտնել այն ամենը, ինչ ձեզ հայտնի է արձացվող թեմայի վերաբերյալ կոնկրետ հոսանքահարերի օգտագործման կապակցությամբ Սինոգլ Մայնինգ ընկերությունը։ Ինչ է ձեզ հայտնի այդ կապակցությամբ առհասարակ։ Արգի դատարան, մենք հարցը չհասկացանք ճիշտ, ասած ինչ հոսանքահարի։ Հոսանքահարի, երևի այդ կողմը չի հասկացել։ Կամ լավ չի ասում։ Հարցը ձեզ հասկանալի է, կարող եք պատասխանել։ Ինֆորմացիայի տեղի եք եմանալ տարբեր լրատվամիջոցներից, այկոլուրը առաջերին և այլ տեղերից, որ ստենց սարսափելի լուրեր եմ պտտում, որ անհնազանդ բանվորինների նկատմամբ իրարվել է էլեկտրաշոկ։ Ես
հաճախ եք գնում Կաբան, քանի որ այնտեղ գիշերօթիկ դպրոցներում կամավորական կերպով մոնիտորինգ են կազմակերպում Կաբանի գիշերօթիկ դպրոցում, ու այդ անգամ գնալով որոշեցի նաև օգտվել այդ առիթից ու հարցուփորձ անել, իմ փոքրիկս ասած հարցուփորձն անել այնտեղի բնակիչներին, ովքեր ապրում են, արդյոք իրենք տեղյակ են նման բանի եւ այլն եւ այլն, ու կնոջ հանդիպեցի ուրեմն ապրիլից, ապրիլի 25-ից առաջ 2011 թվականին, որտեղ ես հետո եկել եմ հրապարակել եմ այդ Facebook-ում, ես նայեցի, դե ի՞նչ արեք, ես հրապարակել եմ 2011-ի ապրիլի 25-ին, իսկ դրանից առաջ մի քանի օր, այդպես այդ կնոջ հետ խոսեցի, ինքը պատմեց, որ իր ամուսին աշխատել է Դինագոլդում, ու նաև գիշերն են աշխատել ու աշխատացրել են շատ մարդկանց, ու գիշերավարձ չեն տվել, ու իրանք շատ հաճախ նախաձեռնել են գործադուլեր, ու հենց դրա համար, որ նաև գործադուլի կազմակերպիչներից են, իրանք ոնց որ աշխատանքից հեռացրել են, ու նաև ես տեղեկ հարցրեցի, արդյոք դուք լսել եք նման բանի մասին, որ այդ տեղաշրջենք իրարել, ասաց, որ այո, լսել եմ, ոչ մի անգամ, ու թե հոգեպես, թե ֆիզիկապես բամբորների նկատմամբ կը պատրաստ չէին, ոնց որ այդ ծանր աշխատանքին դիմանալ այդ մտնորդին, ոնց որ նրանք սթափեցնելու մեթոդի համար, ինձ կիրառել են էլեկտրաշոկը։ Վերջա։ Հա, շարունակում եք, ես ցույց շոկի մեջ իհարկե ձայնագրել չհամաձայնվեց կինը, ոնց որ ցեծավ, բայց որ հետո ես եկա հրապարակեցի դրա մասին իմ Facebook-յան աճում ու լրատվամիջոցներին ինտերվյու տվեցի, թե տեքստային տեսքով, թե վիդեո լայնագրություն կա իմ համացանցում, ու ոնց որ իմ ծանոթ ընդհանրապես հորդորեցի, ոնց որ լրագրողներին, արդեն պրոֆեսիոնալ անկախ իրավապաշտպաններին, որտեղ արդեն պրոֆեսիոնալ ձևով զբաղվեն այս ամենով, որտեղ հասկացա, որ այդ կինը ու մնացած բոլորը, ով այդ սարսափելի մթնոլորտում է աշխատում, ինքը չի կարող այդ ամենը բարձրացնել, դա շատ վախ կար այդ մարդկանց մեջ, ճանաչում եմ, խոսել եմ այդ նրա, այդպես, ու ոչ մի հերքում չպահանջվեց, ոչ մի հերքում չեղավ սույն ընկերության կողմից, այդ տարածած ինֆորմացիային իմ փոխանցած հաղորդագրության վերաբերյալ, իրավապահ Մարմինե կողմից է ցավոք ոչ մի գործ չարտվեց, որովհետև միջոցակ դա ինֆորմացիա է շատ կարևոր, այդպես, որ խնդրեմ, դուք կարող եք հայտնել այդ կնոջ անունը ինչ է։ Ինձ անունը Շուշան։ Լավ, որտեղ եք անունը դուք կնոջ։ Ես հանդիպելան այդ գիշերքի տարածքին, հանձակ գիշերքի, որտեղ Մարիկային եմ անցկացում։ Չեք կարող գիշերն անունը։ Պատասխանեց, որ չի հիշում։ Ես հայտնի եմ, ես հայտնել եմ ուղակել, որ տեսել ա, թե ես խոսացել եմ իրեն տասել եմ, թե ինքրան պատմել իրեն հայտնել իրավունցունները։ Իսկ ձեզ հայտնի է, որ ինդա ինչ-որ տվյալներ, որոնք ձեզ երկյան դարով է պահանված լինի, որով ես սարկանալի կապացության, սարկանալի կապացության։ Երի գերմոշկի միջոցով իրան հասու տեղեկություններն արդեն մեկ անգամ եք այս կապակցություն գնացել կապան և հետաքրություն իրականացրել։ Կոնկրետ այս կապակցության, հա, մի անգամ եմ, որ հանդիպել եմ, որ այդ ինֆորմացիան հայտնել եմ։ Ես շատ մարդկանց եմ հարցրել, ոչ մի դենոյի մասին, Քաջարյանի մասին, թե դենոյում զոհված աշխատակիցների մասին, որովհետև շատ մարդիկ է, ասեմ, որ ավել մարդազոհվել, իսկ դենոյի կայքում ընդհանրապես երկու հոգի է գրված։ Այսինքն զոհվել հոսանքահարից չէ, ընդհանրապես, որ անկույտ աշխատակիցը զոհվել։ Իսկ այդ հոսանքահարի կիրառման նպատակները ձեզ էլի այդ կինը պահել, ինչ նպատակով էի կիրառում։ Կոնկրետ այդ կնոջ խոսքերը, որ ես նաև նշել եմ Facebook-ում, այդ էր, որ չա, որ
այլ աշխատակիցները, որոնք թե հոգեպես, թե ֆիզիկապես հոգում էին։ Ինչպես? Այդ կինը հայտն է, թե ոչ։ Ուրեմն ասեք, կինը հայտն է։ Կինը հայտն է, բայց նաև ինչ որ բաներ դրված են նամուրից կարող է։ Ես ամեն ինչ որ դուք հայտնեցիք, նաև հաղորդել եք մարմնի տարբեր ներկայացուցիչների եւ իրավապաշտպանացիք կազմակերպությունների։ Հա, եթե ոնց որ ասել եք, որ սենց բաներ զբաղվեք, ծանոթ օգնեք, մի քանի սիրալու։ Ինձ դա նրանց համիջոցները Սիրան Շուաբյանի ինտերվյուն տվել, ոնց որ առաջինը եղում կադրատեքստային տարբերակը եւ վիդեո տարբերակը։ Տեսնում էի հնարավորություն հայտնելու, որովհետև շատ կարևոր էր, որ պրոֆեսիոնալ լրատվամիջոցներ գնան ու իրենց հետաքննություն անեն, ոչ ոչ մեր մնալ քաղաքացիները, ինչպես շատ դեպքերում լինում են։ Լավ, շնորհակալություն եմ։ Պատասխանենք հետևյալ հարցին։ Այդ օրինակ այդ կնոջ հետ, որի անունը դուք չհիշեցիք խոսելիս, դուք կարող եք մեզ հայտնել այդ խոսակցության ընթացքում որևէ կերպ, որևէ օգտագործված բառակապակցության միջոցով որոշելի էր, թե այդ կնոջ պատմած պատմությունները կապված գործադուլների, հոսանքահարի կիրառման, որ ժամանակահատվածում են եղել, միգուցե նա նախադասություններում օգտագործել է, թեև չի նշել կոնկրետ ժամկետը, վայրը, բայց ասել է ինչ-որ բարակապակցությունների օգտագործել, որոնցից հնարավոր է եզրահանգել, որ դա տեղի չի ունեցել, օրինակ անցած տարի կամ նախանցած տարի կամ չգիտեմ, մեկ ամիս առաջ։ Ժամանակահատվածի մասին նա ունի ինչ-որ այդպիսի բարակապակցություններ կիրառված լինել, որոնք ձեզ թույլ են տվել հասկանալու, երբ է տեղի ունեցել այդ գործադուլները եւ հոսանքահարի կիրառումը։ Փորձեք հիշել ինչ խնդրում։ Այո, մեկ ինչից կարող էիք դուք դա ենթադրել, նրա արտահայտած նախադասություններում օգտագործված բառակապակցություններից, չգիտեմ, ինչպես է, ձեր համար որոշակի էր, որ դա մոտ ժամանակահատվածում էր, թե ոչ։ Մոտ էր, բայց ընթացք է կար իր պատմածի մեջ, որովհետև ընթացք կար, որ ասում այսքան ժամանակ չեն տվել վճարը, հետո իրան գործադուլները, հետո իրան հեռացրել են աշխատանքից, այսքան ինչ-որ ընթացք կար։ Ավա կողքը չեմ եղել, բայց ինքը զանգել, հետաքրքրվել իր ծանոթներին, պարզա, որ շատ ավելի գուցե գործողություններ կան, ուսով բոլորս, ով ինչքան կարող։ Դրա համար վախենում էին եւ այլն։ Այսպես գինեկոլոգին օրինակ ինքը դատական գործել ունենք հենց մին աշխատանքային մեջեր։ Այն օրինակ դրանց չգործեցիք, հարցնել ասել, այ օրինակ սենց բան կա, դուք ինչ դեր երդերեցություն ունեք, հստակ է ճիշտ է, ինչ ապացույց կա, ինչ ապացույց չկա։ Ես չեմ ճանաչում իրաց ու ես չեմ գործել։ Դուք չեք ճանաչում, չեք գործել։ Լավ, իսկ այն հրապարը, որ դուք այդ կնոջից լսեցիք այդ տեղեկությունները եւ Facebook-յան ձեր էջում հայտարարեցիք, տեղեկացիք, դուք խնդիր բարձրացրեցիք, թե ասացիք այդ բանում ցենց փաստա եղել։ Աշխարհացիք, կապանում ցենց խնդիր կա, որը, չգիտեմ, ուսումնասիրության եւ բանի կարիք ունի, թե ասացիք կապանում այս առումը, կոնկրետ ամդին էլեկտրաշոկեր ենթարկել, ես էլ զոհ։ Ես արդեն պատասխանեց այդ հարցին։ Առաջինը մարդի դերդարան, հոգեսը պատասխան։ Պատասխանը։ Ինչ որ այդ կինը ասել է, բանը։ Ինչ որ կինը ասել է, ու ես էլ հայտարարեմ։ Այսպես է դիտել հարցը։ Էլ այսինքն։ Հիմա դուք ինչպես կմեկնաբանեք, ես չի։ Բարդ է։
Նրանք ինձ էս պատմում, որ կիրառվելա։ Հա, երբ որ դե ես Կարենի միջոցով իրանց հետ հանդիպեցի, Կարենը ասաց, որ ասենց ճանաչում եք հանդիպեցի։ Կապում, կապում։ Ու կապանում լավ, իսկ ես մարդկանց միջոց, մարդկանց ինչպես հանդիպեցի։ Կարենը ձեզ տարավ ինձ մոտ, թե Կարենը ինձ բերեց ձեզ մոտ, ինչպես եղավ ձեզ հետ հանդիպում։ Մեկի պարագայում մենք գնացել ենք իրանց մոտ, բանի, էդիկի պարագայում։ Իսկ մյուսին են դուրս մի հանդիպել։ Իսկ Կարենը պայմանավորվեց մեկի հանդիպել։ Իրանց մոտ Կողետակ, հա, ես ձեզի բացի մենում չեմ հանդիպել ես հաստատել։ Ուրեմն, իսկ այն ով է ներկայացել այս խոսակցությունը, ձեզ հետ այլանդիկ եղել ու։ Իմ հետ եղել են այլանդիկ, ում հետ եւ ես գնացել եմ Կապան, որտեղ ես Կապանը չեմ ճանաչում։ Հա, Կապանը ճանաչում եմ։ Հա, մարդիկ ովքեր ճանաչում են։ Կարենը կապանցի է։ Հա, ենթադրաբար Կապանից է։ Իսկ այս մարդկանց հարազատներից ուրիշ անձ հանդիպել եք, ովքեր կարող էին այլի կայացում։ Ես որ գնացել եմ Էդիկենց տուն, Յուրիկենց տուն, սկզբից մենք հանդիպել ենք կնոջ հետ։ Իր կնոջ հետ, իր հետ եմ զրուցել, սկզբից կինն ասել, հետո նաև Էդիկի հետ եմ զրուցել, որ շնաց Էդիկը չէր ուզում ինչ-որ բաներ ասել, անդադ վախում էր, և կնոջը և ինձ ասելով, որ իրեն ավելորդ ինչ-որ պրոբլեմներ պետք չեն։ Դե հետո ես որ ասեցի, որ չեմ հրապարակի, չեմ ասի ոչ մի տեղ եղ այլն, այդ մարդը նաև իր հետ հանդիպեցի, հանուզեցի ոնց որ ինքն էլ պատմեց, որ իր վրա եղել է ճոշուկի իրարություն։ Սա ո՞թը վարհանդիվա եղել է սա այս տեղ։ Դա եղել է 2011 թվականին։ 2011-ի իսկ ավա հիշեք ամիսներով համով, ամիսներով համով, եթե չէ, ամիսներով չեմ իր։ Սենց մի ճրկրտով հարցա, դեպքն է եղել 2011 թվականին։ Չէ, ես եմ հանդիպել իրանց 2011 թվականին, ենթադրաբար նաև դեպքը եղել է թվականին։ Այսինքն նրանց պատմությունը։ Այսինքն ըստ պատմության ես չէր, որ դա եղել էր 5 կամ 6 տարի առաջ։ Իսկ նենց էլ, որ կարող անցած տարի է եղել։ Չէ, որոշեք էի, որ։ Չէ, չէ, ըստ զրույցների դա ես 5 տարի է։ Հնարավոր, ասենք մի ամիս կամ։ Այն անձանց անուններ մեզ կարող եք նշել, ովքեր կամ կարող են վկայություն տալ, որ հոսանքահար ինչ-որ մեկի նկատմամբ կիրառվել է, կամ ուր նկատմամբ կիրառվել է։ Առհասարակ ես համոզված եմ, որ ոչ մեկն է վկայություն չի տալ, որ կիրառվել են, քանի որ ընդեղ դրիֆ այդ սարսափելի նշել։ Սարսափելի։ Կարենը կարող է ասի, կամ մենք հանդիպեցի, ես հանդիպել եմ նաև Վիլենի հետ, ում Վիլեն անունով մարդու, ով կարող ասի, բայց ըստ խոսակցությունների ոչ մի քիչ չի ասում, վախին է։ Վիլենը եւս հագեցում կապանում է դնատում։ Մենք իր հետ հանդիպել ենք Կապանում, ես կարծում եմ, որ Կապանում կամ կարողական կարող է հարակից տարածվել նրա։ Մենք ընդեղ ենք հանդիպել այդ մարդկանց։ Կարծում եմ, որ Կապանում է։ Դա այս տեղեկությունները երբ որ դուք ստացաք, այ ինչպես վարվեցիք այդ տեղեկությունները, հաղորդեցիք ձեր ընկերներին կամ ինչ որ կազմակերպությունների կամ ինտերնետի միջոցով ում հասուցացեցիք այդ տեղեկությունները։ Դա տեղեկությունները անընդհատ մեր այն ընկերների շրջանում, ովքեր հետաքրքրված են բնապահպանական խնդիրներով, սոցիալական կամ առասարակ պետության, իհարկե ես պատմել եմ, նրանք տեղեկացնում կոնկրետ ստեղ խոսքը դրվում է Երևան ներսում։ Մարիամն են պատմում, Երևանին են պատմում, Լևոնին են պատմում, Աննային են պատմում, այսինքն այն փոքր խմբով, որ այս թեմաները մենք հնարավորներ բավական։ Հա, հնարավորների ժամանակ։ Նպատակը որն է հնարավորների, ինչպես վարվել, ինչ անել, թե ուղղակի ինֆորմացիա փոխանակում։ Դա առաջարկներ հնարավորները լինում է նպատակով, թե ինչպես վարվել։ Այսինքն գոյություն ունի խնդիր, որ փորձենք խնդիրները լուծել։ Այդ նպատակով այդ հնարավորների ժամանակ ես նաև ուշմեր ասում եմ, որ իսկ երբ Երևան իմացավ դա, դրանից հետո դուք
ինչ-որ գործողությունների, երեք օգտս կամ ազմակերպված ինչ-որ հետաքննությունների մասնակցել եք կամ դրանց վերաբերյալ տեղեկություններ ունեք։ Քննարկումների տարբեր մասնակցել եմ, բայց ուրիշ բաների չէ։ Այդ քննարկումների ժամանակ այն անձանցից, այսպես չակերտի մեջ ձեր գործընկեր անձանցից, ովքեր ձեզ հետ այդ պայքարի մեջ է, այս տեղեկությունները հաստատվել են, թե միայն դուք էիք այդ հաղորդում այդ տեղեկությունների։ Չէ, օրինակ ես նշեցի, որ խոսակցությունների ժամանակ նաև Ինգա Զարաֆյանը մեզ տեղեկացրեց, որ ինքներն ունի մնատիպ ինֆորմացիա հանքում տեղի ունեցածի մասին։ Ինգա Զարաֆյանը ասաց, կան եղել են նաև ուրիշ մարդիկ, բայց իմ այդ բոլորին չեմ հիշում։ Իսկ քեզ անձանց անուններ, ինչ որ Կարեն, ինչ որ Վրայ, ինչ որ Էջիկ կամ Ուրիկ, ինչ որ իրեն, անուններ չեք հիշում։ Ես չունեմ հարցի։ Եկե հարցի։ Բայց համոզված եք, որ իրենց իրական անուններ այդպիսին են։ Իրենք են ներկայացել։ Դուք հաստատուք չեք, դուք են։ Չէ, դա իրա զուտ խոսակցական, հասկանաց այդ հանդիպումը։ Իսկ այն, որ իրանք պատմում էին, դուք ձեզ ասացին, որ իրանք ինքնուրույն աշխատակից են կամ անաշխատակից։ Կարենը, Իրենը, իսկ դուք ստուգեցիք իրական նրանք աշխատակից երբևէ են ինքնուրույն։ Չէ, ես ստուգելու ոչ մի բան չունեմ։ Լավ, ի՞նչն է այդ մարդկանց մոտ տենց ասնող կամ բան, որ ձեր մոտ վստահություն է շնչեց, որ իրենք ճշմարտությունն են ասում եւ ճիշտ տեղեկություն են տալիս։ Առաջնոր մարտի ձևակերպման դեպքում չի ճակատի դիոսացում։ Առանց դիոսացում։ Առանց հարցը բացում։ Այսինքն չէ, կարգավորված այն է հարցի, որ որտեղից ձեր մոտ է վստահությունը, չէ, չեմ դիոսացել։ Որտեղից ձեր մոտ այդ որ իրականությունն է ասում, այլ ոչ թե խոսքի ուղղակ ոչ իրականությունը։ Որ են աշխատակից են, թե ոչ։ Որ աշխատակից են, որ իրական դիարվել առաջին ակարտասներ ելել։ Մենք որ իրենց գտանք, այսպես ասած, այդ մարդկան, նախ երբ որ ես ինչի՞ էի Կարենին ողջերից ընդ, որ ես ախ սկսվեց Կարենին տեսա, Կարենը տարավ։ Կարենին էր Վիլենին էր դուրս էր։ Որտեղ գծել է համդիպեց։ Նախ երբ որ մենք իմանանք, որ նման խնդիրներ կա Կարենին, այս ժամանակ շատ մեծ բան դարձացա, որերը բոլոր ասեցին, Մարիամը դրա մասին հրապարակեց արդեն վիդեոյով։ Որտեղ հրապարակեց Մարիամը։ Ինչպես որտեղ հրապարակեց նա վիդեոյով։ Բան առաջին են, առաջին են տեսանկյուն Ռամսուրանյուն հաղորդումն էր, երբ որ Մարիամը հրապարակեց, եկ որ նյուզը կարծեմ կամ Կոլուրը հրապարակեց դրա մասին։ Ժամանակ բում է, որը խոսում է, նրանց այն հանրությունը, որը հետաքրված է սոցիալական կամ համապատասխան ֆունկցիայով, որը սկիպի։ Ու այդ ժամանակ եմ ես գնացել եմ դեր այն մարդկանց, ովքեր ապրում են քաղաքում։ Այսինքն իրենց միջոցով եմ գտել հանքում աշխատող։ Այդտեղից մոտ վստահություն եմ, որ դեռ իրոք աշխատում են։ Ովքեր մարդկանց, հա, այո, այո։ Այդ մարդկանց անունն են ասել։ Ազգանունները ես չգիտեմ։ Ազգանունը չեմ ասել մարդկանց։ Հայկի հետ եմ եղել են Խորենի հետ։ Ովքեր են իրենք։ Ինձ ամենը։ Որտեղից եք ծանոթ։ Չէ, իմ անձնական ծանոթ։ Ձեր բաղուց ազգական ծանոթներն են, որոնց այդ բաղուց շփվում եք, եւ այդ ազգանունը չգիտեք։ Իհարկե։ Իսկ կոնտակտային դերակատարներն են, այդ բաղուց շփվում են։ Իհարկե։ Լավ, այդ դեպքում դուք ընդհանրապես դրամատիկ։ Չէ, ես տվյալները ես չունեմ, դրամատիկ ունի։ Մենք ուշնացան դեպքում։ Լավ, Կարենի հետ ասացիք հանդիպեցի Կարենին, ուտը երկրորդ անգամ երկրորդ անգամ ինքը ապտիմացիկ ուրիշ չի մարդ։ Լավ, ասես, ո՞նց է երկրորդ անգամ հանդիպել։ Երկրորդ անգամ էլ գնացել եմ Կապան։ Էլի Հայկի ու բանի հետ։ Խորենի։ Խորենի։ Այո։ Խորենի կար Հայկի, չէ, Հայկի հետ անգամ, Խորենի չկա։ Էլի գնացել եմ Կապան, էլի այդ խնդիր, այսքան խնդիրներով հետաքրքրվելուց, նորից գնացել եմ հանդիպել եմ Կապանին։
Ինչո՞ւ պատմեց, որ այդ խրդուժությունները նորից շարունակվում են, նորից ինչ-որ բան։ Դա կոնկրետ հիմա հայտնի Կարեն է, ինչպես են իրար ճանաչում։ Այսինքն Կարենի հետ հանդիպումը ես իրանց միջոցով։ Այսինքն երկրորդ անգամ հանդիպումը Հայկի միջոցով։ Առաջնականն է։ Առաջնականը հասկացան։ Երկրորդ անգամ ավելի միջոցով, որ ես Կարենի ճանաչում եմ։ Լավ, Կարենի ճանաչում եք, այսինքն ամեն դեպքում կապի միջոց ունեցի ունեիք Կարենի հետ։ Հա։ Հասկանալի է։ Այդ խնդրի մասին լսելուց, ինչ
որ գործողություն կատարել այդ ճշտելու, որից հանդիպել այդ մարդկանց հետ, ի՞նչ արել։ Ինձ այդ ձեզ այդ ի՞նչ։ Դուք անցած եղան Հյուսիսյանի հետ էլ փոքր փոքր է։ Այդ թեմայով այո։ Ինչ որ առաջին անգամ խոսեցի։ Առաջին անգամ խոսեցի։ Ինքը արդեն տեղյակ էր դրան, թե դուք տեղեկացեցիք իրեն։ Չէ, իհարկե տեղյակ էր, նույնիսկ ասում եմ ժամանակ բում էր բացածել այդ հարցով, ես բոլորս եմ տեղյակ։ Ինչի դուք որոշեցիք գնալ այդ բանը կատարել, էլի 80-ասիրությունը։ Հա, ի՞նչ արիք ցածավ։ Ընդհանրապես ես պետք է այցելեի Կապան, ավ իմ մտերիմ այցելելու, ծանոթներին այցելելու։ Նաև ես գիտեի, որ Կապանում գնալ այս տեսունիքում բնապահպանական աղետ է, ինչով հիմա իհարկե աղետ է։ Եվ այս սա էլ նաև և բնապահպանական և սոցիալական և իրավական մտահոգիչ խնդիրներ է, այդ բոլորը միացվեց իրական գնացին Կապ։ Իսկ հիշում եք տարբերակ Երևանի գնացել եմ Գարնան։ Գնացել եք Գարնան 2011 թվականի։ 11 թվականի Գարնան։ Մատանոմանյան չեք գնացել։ Չէ։ Իսկ որ ամիսներ կարող ի՞նչ։ Ամիսը չեմ իշ, ավելի կարող եմ։ Կարող եմ։ Կարող։ Իրը գնացել եմ Երևան։ Նույն ամսվանը չեք անգամ։ Չէ, այսինքն հնարավոր է նույն ամիս, հնարավոր է հաջորդ ամիսը, բայց ոչ շատ երկար տարբերությամբ։ Ասացիք, որ Երևանի դիշենի բարի գրացական հարաբերությունների մեջ։ Բարի գրացական ասելով ի՞նչ եք հասկանում։ Ընկերական է, գործնական է, գործնական չի, շատ լավ հարաբերությունների մեջ։ Շատ լավ ընկերական հարաբերությունների մեջ։ Կարող է ընկերական ձևակերպվի, կարող է չգիտեմ ձևակերպվի։ Գործնական ուղղությունները։ Բոլոր ձևերով, մենք շփվում ենք գործնական եւ անձնական։ Բարոս Ատվանյան, դուք ճանաչում եք Սրճկանի ակտիվիստ Ավետին։ Այո։ Դավիթ ճանաչում եք։ Ճանաչում եմ։ Մտերիմ եք նորմալ։ Կարող եք մեր որոշել ձեր հարաբերությունները որպես հնարավոր են ընկերական, հնարավոր են չէ։ Առաջում եմ բանի դատարանգործիչի վերաբերում։ Հավիտը վերաբերում է սա կապը կարծում հասկանալու այսօր։ Կարող եք հայտնել դատարանի Ավետի ազգանունը։ Ինչո՞ւ։ Ներող հասկանալու չի։ Ճանաչում եք դուք երիտասարդ ակտիվիստ Սուրե նամանով մի երիտասարդի, որը կրում է ակտիվիստներ չսապրված է և կարծեմ հիմա էլ նստացույց է նարում կարծեմ է դեմ եք նարել։ Նորմալ լավ տարաբերություններին։ Կարող եք մեզ այդ էլ միացել։ Չէ, ես մարդկանց ազգանունները չեմ մարացնում իրանց հետ շփվել։ Ազգանունները որ չի հիշում դրա մասին։ Այո, հարգի չէ։ Ես չեմ հարցում։ Մենք ուղղակի ցույց տա, որ ապարտվա չի դրանց հիշում, որ դրա ազգանունները։ Ամեն դեպքում։ Իսկ Երևան Ներսիսյանի ազգանունը ի՞նչ է։ Ես Ներսիսյան եմ։ Ես Ներսիսյան եմ, Ներսեսյանը։ Ներսես ազատեք, մենք էլ որտեղ եք աշխատում։ Աշխատում եմ Ընտանիքի Precious Metals Կապանի գերությունում որպես բնապահպանության ավագ մասնագետ։ Ճանաչում եք Երևան Ներսիսյանին։ Հա, ի՞նչ փոխհարաբերությունների մեջ եք Երևան Ներսիսյանին։ Ոչ, բազմաթիվ ծանոթ եմ նրանց միջոցով։ Լրատվական, անձնական որևէ շփումներ։ Իսկ դինոգորդ մայնինգ ընկերության հետ կապված։ Այդ ընկերության աշխատակից։ Այդ ընկերության աշխատակից եք։ Դեք որ ուրիշ անունտակացիք է դա։ Արդեն անվանակողվել է, կոչվում է դանդիպտուշիսմաչոս կապան։ Այդ դինոգորդ մայնինգ արդեն անվանակողվել է։ Հասմիկ ձեր մեյլը կասեք։ Հասմիկ էտ Մակարտումյան, dandypreciousmetals.com Դուք ամսու 15-ին դեկտեմբերի Սուրեն Գերցյան նամակ ստացել եք։ Այո, ստացել եմ դեկտեմբերի 15-ին։ Իսկ ասեք ինչ որոնակության։ Սուրեն Գերցյանի ձողարկելներն են, որտեղ գրված էր, որ Երևան Ներսիսյանը Ամերիկայում ինչ-որ ունեցել, որտեղ խոսքը նաև դինավորի մասին, նախկին դինավորդ է, և որ իբրև էլեկտրաշոկ է կիրառել, մասին։
դրանից առաջ որևէ ձեր ինչ-որ մեկը դեր ասել է կամ դուք նայել եք, տեսել եք կամ ինչ-որ բան նման ձևով հայտնի դարձել է, որ բանը դիզուկում ունենալ հենց դիզուկը կամ երեմ ես չանը նման հայտարություն արել։ Չէ, ես նման ոչ նույն ստացել եմ, հանկարծ ասած ես էլ չեմ հետևում ինչ որ ձև, որպեսզի տեղեկացվածները որպես բանը։ Առաջի տեղեկությունը դեր ունեմ հասցեից եմ անցել։ Իսկ ինչ էիք անում այդ ժամանակ, երբ որ իմացաք էիք։ Երբ որ Սուրեն ինձ ուղարկել էր դեկտեմբերի 19-ին, ես այդ ժամանակ գործում մեջ եմ եղել, գիտեմ ես գործում պատճեմ բերել եմ, եթե պետք է կարող եմ հանձնել, 19-ին ավարտվել եմ գործումը և ամենայն հավանականությամբ ես այդ ժամը ճանապարհին եմ եղել, որտեղ օրեկեսօրին էր, ես իմ մեյլը ստուգեցի ամսի 20-ին առավոտյան, բացեցի, նայեցի վիդեոն և երբ 23-րդ րոպեին լարել եմ, Եղյան խոսում էր ընկերությունը մոլեկտրաշոկի կիրառման մասին, ես հետո երբ որ գնաց աշխատանքի ու մարկեցի մեր տնօրինությանը։ Ամսի 20-ին։ Հա, ես ամսի 20-ին։ Ինչ որ դեպի գործում ես։ Երևան։ Ասենք այս նամակը ճանաչում եք, այդ նամակն է, ներկայացնում է ներկայացված նամակը ձեր կողմում։ Սա այդ նամակն է, որը ներկայացրել եք։ Ես համակարգիչը սպերել եմ, որ 20-ամյա ճանաչման դեպքում դուք պետք է կարող ենք բացել համակարգիչը և ցույց տանք նույն նամակը։ Բացելը որտեղ չունեմ։ Մենք էլ հարցեր չունենք ձդայան։ Չունեք այլ հարցեր։ Այո։ Բանը հետ կապված չունեմ։ Բանտով եք։ Այս Ես Հասմիկին այդ հարցերը ցույց չեմ տալի տան, որովհետև Հասմիկը կոնկրետ այն հանգամանքների համար ներգրավել որպես վկա, բայց այն բարելության հետ կապված։ Հետևաբար Հասմիկին այդ հարցեր էլեկտրաշոկի կիրառման հետ կապված, դուք նախնական դատական միստին չեք բարձրացրել այդ հարցը, որ այս վկան կարող է այդ հանգամանքների վերաբերյալ հարցաքննվի։ Հետևաբար միայն նրա տեղեկությունների մասին այդ ինչը որ նշված այցելում է, երբ հատ տեղեկացի է դրա մասին այցելում է, դուք հարցերում եք։ Այո, այն ենք դադարում։ Տիկի Մկատունյան, դուք ուրեմն աշխատում եք, ինչպես դուք նշեցիք, դամգեր… Մի խոսքը։ Ձեր պաշտոնը որն է։ Անմիջական գործառույթները ձեր ո՞նք են։ Որևէ կերպ ձեր գործառույթի մեջ մտնում է, որ իրանք ներառված ոսկի վերահսկում, մոնիտորինգ, մշտադիտարկում։ Վերահսկում մշտադիտարկում չի մտնում, բայց ես որպես ընկերության աշխատակից և որպես մարդ, որ անհանգստանում նման կարգի տեղեկատվություններով առավել ևս այսպես սենսացիոն բերում, ես նաև… Այսինքն դուք իրականացնում եք լրատվական դաշտի մշտադիտարկում հնապահպանական գծում։ Առանում եմ հարգելի դատարան, հարցը կրկնում է։ Ասեցի՞ք։ Սա հստակեցում է հարգելի դատարան։ Լավ։ Գրշկական հստակ պատասխան չտվեց այո, թե ուղղությամբ աշխատում է, թե ոչ։ Ասեց, որ այդ կապակցությամբ ես պատկերանալություն չեմ գտնում, կրկնում շտական ինչ ասեց։ Ես, երբ որ հետևում եմ, դա ես չեմ հետևում, որպեսի մասնագիտական պարտականություն։ Աշխատանքային պայմանագրով դուք այդպեսի պարտականություն չունեք, ձեր ներքինն է, ես էլ ձեր հասկացա հարցը։ Երևի կա ձեր կազմակերպությունում այնպիսի ծառայություն, որը զբաղվում է հենց այդ մշտագիտակմամբ։ Մենք ունենք հանրային կապերի ղեկավար, ունենք հանրության հետ կապերի բաժին, որը զբաղվում է ընդհանրապես համայնքի, ԶԲՄ-ների, ԿՆ-ների հետ նման աշխատանքներ։ Բաժին թե մեկ անց։ Բաժին։ Բաժին։ Հանի դեպան դուք որ ասացիք, որ վկան հրավիրվել է կոնկրետ փաստի հետ կապված հարցակումներում, այս հարցերը չեմ հասկանում, թե ինչու։ Այս հարցերը այդ փաստի հետ կապված են։ Կոնկրետ իր իմանալու այդ կապված թե ինչ բաժին է դուք։ Իր իմանալը մի քիչ թե կարողա դեր չխաղա, որտեղ եթե ուրիշը պարտավոր է իմանալ, արդեն իր իմանալը կարող է իրական նշանակություն ունենա։ Մի օրը կողակի ուրեմն օրենքը հայցային բարոյության տեսանկյունից չի ասում կարող էր կամ պարտավոր էր իմանալ, այլ ասում է իմացել է։ Իմացել է։ Ո՞վ։
ընկերությունը։ Ընկերությունը։ Դե հիմա ընկերության աշխատակից է կայնած, որը պետք է նորից պարտավոր չէ ընկերությունը իմանալ։ Հստակ։ Կոնկրետ իմ առարկան։ Ձեր առարկությունը ձայնագրվեց, իսկ շարունակեք կարող։ Այի բաժնի ղեկավարի առնասարանը։ Գայանե Թադևոսյան։ Կներեք։ Գայանե Թադևոսյան։ Բաժինը քանի աշխատակից ունի։ Ընկերական վերաբերելի հարց չէ։ Շարունակեք։ 4 3 ներառյալ ղեկավարի Սուրեն Գերիցյանը հանդիսանում է ով Վալես Գրիգոր հնապահպանության պարտական վարչապետը այսինքն ձեր վերադասը կարելի ասել Վալես Գրիգոր հա Վալես Գրիգոր կապչունի չէ դինոզորը Իսկ որտեղից եք դուք Սուրեն Գերիցյանին ճանաչում։ Ինքոց ընկերուհի։ Եթե Վալեքս գրուպը կապ չունի ձեր գործատուի ընկերության հետ, հա, ո՞նց է այդ գործընկերությունը որոշվում, ինչ է բնակվում այդ գործընկերությունը։ Որոշում է բնապահպանության բնակավարի շրջանակներին։ Մենք երկուսս միևնույն հանքային տարբեր հիմնարկների հաշվապահ ենք, հա։ Այդ մենք համագործակցում ենք։ Բոլոր մեծ բոլոր կոլեգիալն է։ Հանքային ֆորումի բոլոր բնակավարներով համագործակցում ենք։ Եվ հաճախակի այդպես նամակագրության մեջ եք դրտվում տարբեր դերակցությունների կապակցությամբ բնապահպանական ոլորտում։ Այո, բնապահպանական ոլորտում մենք բավականին շատ փորձի փոխանակում ենք անում։ Եվ ես այստեղ դուք Եթե հարցի հետ կապված է, ասեք, լսում եմ։ Ինչու էր Սուրենը ուղարկել ինձ այս վիդեոն, այնտեղ այնպիսի բաներ էր գրված, որ իրականում, երբ որ ես տեսա այդ վիդեոն, ինձ ոչ միայն շատ զարմացրեց այդ էլեկտրաշոկի մասին տեղեկատվությունը, այլ շատ զարմացրեց նաև Եղիայի այդ վստահ ասելը, որ չեք հավատում, եկեք տեսեք։ Հետաքրքիր մարդիկ գալու են ինչ տեսնում։ Իմ աշխատելաոճի մեջ մեկ շատ կարևոր բան կա՝ գաղափարապես ու վարվելաձևի մեջ լինել ազատ, որը թույլ է տալի օրենքը, բիզնես եւ բարոյական էթիկան։ Եթե նման բան լինել, առաջին ապահովանողը ես եմ լինում։ Որտեղ է նման բան երբեք թույլ չի։ Խոսքով դուք տեսաք եւ շոկ եք ձեզ համար։ Հայց։ Ծավալը շոկ է։ Ունեք այն բացի։ Այո, իհարկե, ավելի հասկանալի է, որ ձեզ համար այդպես շոկ էր այդ դերակցությունը։ Դուք նշեցիք ձեր աշխատանքային պարտականությունները։ Այօրինակ, կարող եք ասել, ձեր ենթակայության տակ որևէ կերպ մտնում են այն անվտանգության խմբերը, որոնք աշխատանքին իրականացնում հարկերին։ Ասեմ այսպես, Precious Metals-ը։ Եթե կարելի է կներեք հարցին պատասխան։ Ասում եմ, ձեր հարցի պատասխան եմ տալու։ Ունի արժեքների 6 համակարգ, որից մեկը համարվում է անվտանգությունը, եւ անվտանգությունը որպես այդպիսին ընդհանրապես չի վերաբերվում մենակ անվտանգության բաժնին։ Անվտանգությունը վերաբերվում է բոլորիս, եւ մեզանից յուրաքանչյուրս պարտավոր ենք, որպեսզի ապահովենք մեր եւ մեր գոլեգայի, մեր աշխատանքային միջավայրի անվտանգությունը։ Այնքանով, որքանով որ իմ աշխատանքն է ինձ թույլ տալիս եւ պարտավորեցնում, ես ապահովում եմ անվտանգությունը։ Ես եթե դուք հիշում եք, կարող եք իմ հարցի պատասխանել։ Ձեր ենթակայության մեջ մտնում են ուղղությունը, ձեր գործատուի կառավարման աշխատող, անվտանգության այն չորակները, խմբերը, աշխատակիցները, որոնք իրականացնում են իրենց աշխատանքային Անվտանգության նկատառումով, թե ինչ անվտանգության աշխատակիցներ, անվտանգության առանձին բաժին կա, որը զբաղվում է այդ հարցով, ինչ կապ ունի դա։ Ձեր ենթակայության տակ ոչ դա բնապահպանության բաժնից առանձին բաժնը չէ, որ թույլ տալ չտանում է, բայց ուզում ասել, որ մենացակ ունի, ես կողին եմ նշեցի, որ կան եթե դենցա ունի հայցային բաղադրության հետ կապված որ վկան կարող այդ հանգամանքների վերաբերակցություն ունենա նրա համար գարաժված դատարան ես մենք այդ ուղղությամբ լավ ստանալով է դերակատարությունը ձեր հաջորդ գործողությունը
Այդ աշխատողներից մեկն եմ ես։
Ասում եք, հա, այս մի հարցն է, դուք կարծում եք, որ մարդու արժանապատվությունը, ասենք, ու՞ն արժանապատվությանը չէ այ։ Լավ, դա արդեն, լավ, այդ հարցին աշխատողների։ Հագի դա դա, դուք դեպք հավասարում։ Լավ, դուք դեպք այլ հարց, դա ուղղակի կապված է ձեր գործակալի հետ։ Այսինքն, բոլոր այն հարցերը, որոնք վերաբերում են ձեր գործատուին, դուք գտնում եք, որ վերաբերում են յուրաքանչյուր աշխատակցի։ Ոնց կարող է ձեր բանին։ Հարցում եմ, մեր ձեր դրամաբանությունը ուզում հասկանալ։ Չէ, ձեր հարցը, ձեր տվածքը ընդհանրապես կապ չունի դրամաբանության հետ կներեք։ Խնդրեմ, դերս շուտ։ Այդ դատարը հարցում եմ, հարցի դեմ չեմ անում։ Հարցը այդ դատարան ուղղված է պարզելու համար գործատուի հետ ունեցած փոխհարաբերությունները եւ անձի սուբյեկտիվ ընկալումը, ինչից նաեւ կարող են հետևել վերատպասությունների վերաբերյալ որոշ դատողություններ։ Իմաստված են մենը։ Ոչ, թե ինչպես է, ինչ փոխհարաբերությունների մեջ է գտնվում կոնկրետ իր գործատուի հետ եւ ինչ է պատասխանել հանդիպի գործատուին։ Ինչ եք հասկանում, ասելու ինչ Ah!
ճամբարիշ։ Ո՞ր է ծախսը։ Աչկերի մեջ հայացք էլի, որ ոնց է մեղավորը միշտ փախցնում աչքերը, չէ՞։ Տենց էլ չկարացավ երկու վարգյանից ավելի աչքերի մեջ, անտոտ աչքերը փախցնում է։ Այսինքն մեգա խնդիրը հետևյալն է, բոլոր հանքատերերը եւ ովքեր հանքում աշխատում են, իրանք շատ լավ գիտեն, որ իրանք ազգի դավաճաններ են, շատ լավ գիտեն իրանք հոգուն։ Այսօրվա Գևորգի աչքերը փախցնելը դրա վկայությունն է։